Kick. Ce pays qui fut aussi le nôtre a développé ma schizophrénie. Notre double identité arménienne et française m'a rendu amnésique. Pour ne pas oublier, nous sommes allés à la rencontre de ceux qui, comme nos parents ou grands-parents, avaient entre 6 et 15 ans lorsqu'ils ont vécu l'effroyable année 1915 dans ce pays qui était le leur, l'Arménie de Turquie. C'était hier, mais ce siècle infâme n'a pas fini de raconter la même histoire. Անունս Ագոբ Խազարյան է, մշեցի, ծնված եմ 1908 թվականին։ Ծնված եմ Էրզրումի դաշտի մեջ, առաջին գյուղը։ Ծնված եմ Հաջին 1900-ի ապրիլ 13-ին։ Անունս Աբրահամ Խրիմյան, այրս Տարոս Խրիմյան, մայրս Սուլտան։ Մագանունս Չիլյան 1901-ին ծնվել եմ։ Հողակորզյանք, լուսկվարյանք, արդկը կաղյանք, այստե ես գոմես ատպես պաներ ունյանք, ակիվ ունյանք, դուն ունյանք, բաս վերջի կարուկան տեղավ ամենը զարգին ասպաննեցին, ամեն պաները տակ վրա եղավ կնաց։ Ուր դնադես? Յոզգատ քեղը, Ուրումդին, Յոզգատի սրճագայը, Ուրումդինը։ Ինչպես էր ձեր քյուղը? Մեր քյուղը Չողը աղոր կեղ էր, ամա թուրկերի հետ խարն ենք, թուրկերին հետ խարնված ենք։ Թուրկերին կխոսեիք թե հայերեն։ Թուրկերին ախոսեն հայերենը։ Թուրկերին մեմը հայերին կնախոսեն։ Ինչ կար ձեր քյուղին մեջ։ Պաները չանախ կշնիան, չանախ ճուլմեկ պաներ կշնիան, տանախ շնողներ կար, տեսակ արեսներ կար, բզիկ բզիկ պաներ։ Կիրաշկ կվարյանք, ասր երմակ կիրաշներ են կվարյանք, եսարյա գտանյանք։ Դբրոց և եգեղեցի գար տրկյանք։ Եգեղեցի, ամեն ենք եգեղեցի գեղեցի մեր կյողները, որ բոլիս անգամ չկարատի ուգեղեցին, անակ կեղեցի գեղեցիմներ որ, հեց ատեսա գեղեցի էչ դեղմը չկար, բոլիս անգամ չկար, հույն վարվետ մշները ադիկա, շատ կանուխ են։ Իսկ դբրոց գար Թպրոս կար այը, ուզիքները թպրոս կար, մեզ թպրոսը կար, ուզիկը կար։ Բաս ադան անկլեր են վրանսեր են ատեսակ չեր, ամա մեր կիտլալ դուզիներ են չտ։ Ձնողները դինչ կնեին։ Ալոքը հողակորձ են չտ։ Լուս կվար են, արդ կկաղ են, մայրի գսը հատ կեպեր, տները հետ չտեմ, ատպես պաները։ Հառուս չյանք, հազիվ կապրյանք չտեմ։ Ինչ կհիշեք ուրիշ պան գյուղեն։ Գյուղեն։ Չտե, յա ինչ պտի իսեմ, առած կորզերի սատե։ Վերջի վերջի տը թուրկերը դարին, ալ չարտեցին, պշրեցին, ամեն մեկը ստեղմը մնացին։ Ալ գրնամս եմ, եղբարներս, մայրս ասպանեցին փոլորատով կնամսին։ Մայրս, եղբարներս, երեք հատ
Երկու եղբայր, մեկ կատ քույրիկ, մեկ տարեկան, մայրիկս, դարին սպանեցին գեշան դեղը անտինը, սպանեցին, մերսի ինդիա դաջիկ մարավ, իրեն քյողը դարավ, անդե խիշտե գերեք դարի, իրեք ու գես տարի աշխատեցա, մերսի նայեցա, որ գյանք չի կա պախա, պախա նորեն գեսարյա եկա, գեսարյա անդեղ ատլիկինը վասրմաջին էր գարանոս կողուշտե, մուշակ կեցակ, չրախ կեցակ, մերսի բաբաս Թիմոր էր, բաբասը ազատեցավ, Թիմորիչին են ազատեցավ անոր պամիչելին, անա եկա, իրար միասնք, դասն մեկ տարի գեսարյա գեցա, Ագիս վերջը բոլիս է գալ մեկ ու գեստարի, բոլիս է նա էլակ Մարսել է գանք, 1929-ին Հրանցա է գանք։ Ես 1915-ին և չարդի 6 տարի գանի ծնած եմ Յոզղատ։ Կեսար ուրում դին քյուղեն։ Եվ մեր քյուղը 1915 ունի 26-ին սկսած է ճարտը։ Ճարտին ճիշտ անուրը ես մեռած եմ։ Եվ ծնողքս տարած են եկեղեցի լեցուսած եմ։ Նայրը որ թուրք կնի գա արդյունցեր եմ, ինձ կդանի մեր դունը գնետի։ Մեր բագը գտանի գծըքի։ Քույրուս կլսի, որ բեգերուն բզդիկին որոց որելու համար դուված է եղել։ Մայրուս, մեզ մայրուս տարած են հայերը։ Կսի ես ոսիրը չպիտի մնամ, երթանքոնը ես անոնց է դու մերնը։ Որպանոց, որպանոց մը դանգիշտ է, էլանք որպանոցն է, աղոտնիս, երկը բոլորը որպանոցն է, վես տարեգանիս մը դա դասն վես տարեգան է, էլանք, շունչս մնացար չեշտ։ Պան թուրքերը, մայրերը, պաները մերսունել է, մերջը մեր սողմնացողները հավակեցին, հույն թուրք, պոլորս հավակեցին, գեսարյայի թուրք որպանոցն էինք, 24 ժամը մեմը մեկ արջապ հացկուդային, ադեր, գերազմիս,
Ոչակուս մեր մեքշաբիկ, մեքշաբիկ ընգետ, ոտկերնս բովեք, ծումեր բանատպես կանցուն էինք։ Վերջը 18-ին մեր հայերը մեջտեղ ելա։ Ուսկսան ամի մարդիրեն ասկը կալ արնելու թուրկին որպանուս է։ Շատը մերավ թշպախտությունեն, երեկ հայրուր հոգի էինք նա, գրնամս էլ, որ հայրուր հոգի մնացին, քոլուրե եկավ, եղբայրսա վերջին անոս վրա կնաց, Սերգիս եղբայր, 7 տարի դա։ Չենք գրնար մորնար, որով Ոսկերնիս մեջը ալ դեղավորված է թուրքի նրաս, մեզի 5 տարի գանեն, մինչև հիմա, չենք գրնար մորնար, մեզի հայր, մայր չունեցող գորբ ծկել անգի վերջը, ուսիմ որ ֆիլիզինենք ֆիլիզի կալմիաճաղ, ասինքն սերունտին սերունտ ու չի բիդի մնա հայասկին, այդ ասված իրեն կանուս ֆիլիզը չի գդրես, որեն մեջտեղ ելանք, որ այսօր կպայքարինք անգի վերջը իրեն մեն հողը արնելու համար։ Şimdi size söylüyorum Türk hokumatı. Bugünkü ben olmuşum 82 yaşında. O vakit dedim 13 yaşında. Ama 13 yaşında değil 120 senede olsam Allah'ın emriyle size bu söyleyeceğimi söyleyeceğim nereye de gitsem. Siz nasıl o zili Sırya'da 12 yaşındaki çocuk koymuş bir konsül. 12 yaşında çocuk değil biz anasından doğanı. Gebe karıların karnına bıçağı soktular soktular. Oğlan mı kız mı bakayım gavurun getireceği karnından çocuğu çıkarttılar, onu da tavşan gibi ayaklarından tutup da paltayla, kazmayla, yahut surla kestiler, bıçağla kestiler. Benim kardeşim ki 3 gün ölülerin altında kalmıştı, Allahsızlar. Dedesi koruk yemiş, torunun dişini almış. Allah bir gün bu bizim dobalarımızı işitecek, size verecek belanızı. Nasıl unutuyorsunuz da, inkar ediyorsunuz ki biz bir şey yapmadık Türk'le Ermenilere, gavurlar bizi yedi. O sizin yalan söyleyen, bugün yalandan, dünden, yalancı, filozofa olanlarınız, gazeteye yazanlarınız, televizyonlarda söyleyenleriniz, hepsi bugün de yalancı, yarın da yalancı, öbür gün de yalancı. Ya Gülbenk, neler gördük, daha sen hepsini söylemedin. Ben de daha yüz deneden on tanesini ancak söylüyorum. Hangi birini söyleyeyim, hangi birini söylemeyeyim? Ağaçlar kalem olsa, denizde mürekkep olsa, yazılmaz bizim söyleyeceklerimiz, geçirdiklerimiz bugün utanmadan da kalkıp söylüyorlar ki biz de yapmadık, onlar bize yaptı. Merhametsiz Allah'tan korkmazlar.